Իսկայժմ գհրավիրենք մեր օրվա հյուրը, սիրված երկիչ, սիրային երկերու անձնական մեկնաբան, Պոլ Բաղդադելյան. Ախ մինչև երբ այսպես քեզանից էր մղետի պարերով սերը սուղարձեր Պապարել եմ աշխանել, շատ բան եմ տեսել, քո սիրո նմանը հավատաց եմ տեսել։ Կարոտ համբուրներով միանանք մենք իրար, իմ կարոտ համբուրներով միանանք մենք իրար։ Հոգյանքնլա ուրախ մեր սրդեր ու համար, հիշելով խոսումը մեր սիրով ու կարնակ։ Այսնլա սիրո երգը մեր բաղության համար, երդու մոգ է սիրեմ մինչև հավիրյան։ Կարոտ համբույրներով միանանք մենք իրար, իմ կարոտ համբույրներով միանանք մենք իրար։